Տեղեկին կործանում ահագահություն է, քանի մեծանում ենք մեծանում արագություն է, ժամանակի մեծացող հնարավորություն է, ժամանակին արվեց սաղ մնաց ազդեցություն է. Տեղեկին կործանում ահագահություն է, եթե մի սեղանին արաղը շատ հարամություն է, տարանապեր պատահեն, լեզի պեջի պրիչին է, կարանք ստեպեն կատաղեն, բայց պայք ձեր մեջը էլ, մեջի մեզի պետքա քեզ, մեծ ու գավայ դիրդու վիզ, թե գավ վեգալեցին գրուզ, գրեվ արեցին կանաբիս, թե նողիմ հայտո ինչ, մեջ ու ընդում ծու խմիշ, ինձի ուղորդել է հեշտ ավելի ուժը տեղը ճիշտ, տենց շարժվում ենք միշտ, առաջ չկա կանք, առանց շարժում չկա կյանք, ոտս չկա ջիգյա, թե չէ գիտես, որը ներկը տայ, առանց ֆաշի իսկական, լսի ռեպը հայկական, ծուխը քաշիշ կամ կարաս խորը պիխոդորս, հետ բացի ինչ ես ուզելու տենյաս, ինչ ես պանցոպնի որոզացը կունենաս, եթե չունես առաս բանը ժամանակի վնաս, չես ունենա ոչի բան, քանի կարծիք չունենաս, որ աշկե հետ բացի ինչ ես ուզելու տենյաս, չես պազվածնի որոզացը կունենաս, եթե չունես առած բանը ժամանակի վնաս, կեզ բրատ, դու ինչ չես ճանաչում, բայց ծխում ես հատ ինձ բրատ, կտաս հասնենք բան, վերցին դեմ չես չէ, չես չէ, չես չէ, դու ասում ես հա, բայց ասում է դեմքը չէ, հարցնում ես դեմքս կեզի ու ցածանոտ ես ձևի, չեմ անում ապե մի տետ ես տեսել եմ երևի, հարցնում եմ ինձի երբ կետաս արձաներից թե թևի, բոլի մենի ես չէ ես ձեք դեր ճեմ ես չարձած կպելի, թեքին գրևի իչան կումը, տվիկ տեղը, պիչինք ծուխը, քիսի շուխը, չելնիք ծվիտիտ, խելոք բունը, մտավ ծիտը, ոչ մեկին ես բան չպիտի, ինձի աբայուտ մի գիտի, իմա ծողը կայֆեր առանց պիրդի, չարխեր առանց տինդիրիտի, լեղված նորմալ համեք ռիտի, քաքը քեզ կծիր որ բիթի, միտե էլար որ չպիտի, խապիր հետո քոր իր քիտը, աշկերից մեր էտի վրիպի, չի կարա բիչ չես էտի պիտի պտի,